Հայաստանի և Ադրբեջանի դեմ դիմաց ծածանվող դրոշներից 100 մետր այս կողմ է 66-ամյա մեխանիկ Կարո Անդրանյանի տունը։ Դարպասից դուրս է գալիս ու նայում բլրի լանջին, որտեղից ադրբեջանական կրակահերթերն են սկսում ուշ գիշերին։ Մեծ ու մանուկ արդեն 3 ամիս է հանգիստ չունեն ոչ մի օր։ Դες մին 100-150 մետրի վրա դրոշ տնկած ինձ պոստն ա, մեկել մեր տներն ա։ Գիշերը ժամը 22:20 առաջի կրակոցները սկսում ա։ Ու 2 ժամը 1, 3 ժամը 1 տները կան փոքրեր, մանուկներ ու մեծեր, որ անհագիստ են։ 150 մետրի վրա կրակում են։ Մենք էլ մնացել ենք կաշկանդված։ Ինչ անենք այս պայամը։ Ողջ կյանքը խնածախում ապրած Սյունեցի թոշակառուն ցավով է հաշվում գյուղի փակվող դռներն ու ավելացող կողպեքները։ 300 տուն ենք եղել, 1500 բնակիչ, այսօր 100 տուն ենք մնացել, 400-450 բնակչով։ Գյուղը լքողների ճանապարհը սակայն կտրել չի կարող։ Վախի մեջ ով երեխա կմեծացնի, Reuters-ի հետ զրույցում հերթական անպատասխան հարցն է բարձրացնում սահմանի բնակիչը։ Ով որ շատ ավախերնում, ասում է, իմ երեխեքը ապահովության համար տեղափոխում եմ, ես էլ եմ համաձայն։ Երեխան եթե կրակոցի տակ, այս դրոշի տակ մեծանալու է, չի կարալու ապրի, կյանք ստեղծի, չի կարալու, թող գնա։ Ես դրա համար էլ սկսում եմ գյուղը դատարկվելը։ Դեպի Սյունյաց երկին կառցակվող, իսկ երբեմն էլ տանիք, պատուհան ու մանր եղջերավոր կենդանիներ խոցող կրակոցները հայկական այս փոքրիկ գյուղին պարբերաբար հիշեցնում են շատ մոտ հակառակորդի ու այդպես էլ չմոտեցող խաղաղության մասին։ Ադրբեջանը հերքում է, թե իր զորքերն են կրակ բացում ու հայկական կողմին է մեղադրում հրադադարի ռեժիմը խախտելու մեջ։ Այս կրակոցները սկսվել են մարտից, երբ Երևանն ու Բաքուն հայտարարեցին, թե համաձայնեցրել են խաղաղության պայմանագրի տեքստը, որն Ադրբեջանը չի ստորագրում։ Փաստաթղթի կնքման համար Բաքուն շարունակ պնդում է իր նախապայմանները՝ Հայաստանի սահմանադրության փոփոխություն եւ ԵԱԿ Միսկի խմբի լուծարում։ Թեև այս նախապայմանների մեջ չի նշվում, բայց Բաքուն Հայաստանից նաեւ Սյունիքով ճանապարհ է պահանջում դեպի Նախիջևան, անխոչնդոտ ու առանց մաքսային հսկողության։ Ադրբեջանական կրակոցները սահմանամերձ բնակավայրերում են անդորը խախտում, Ալիևի հայտարարությունները Հայաստանի հարավային դարպաս Մեղրիում։ Վերջի Արցախի դեպքով պայմանավորված, ինչպես նաև Ադրբեջանի նախագահի հայտարարություններով պայմանավորված կան վախի զգացմունք, բայց այնուամենայնիվ Մեղրի համայնքի բնակիչները, ինչպես եւ տեսնում եք, քաղաքում ստեղծում են, արարում են, աշխատում են, զբաղվում են գյուղատնտեսությամբ, զբաղվում են հանքարդյունաբերությամբ։ Իրանին, Ադրբեջանին ու Նախիջևանին սահմանակից Մեղրին այդ երեքից միայն Իրանի հետ է ջերմ հարաբերվում։ Մյուս հարևանների հետ սառը գոյություն չունեցող շփումների մասին է վկայում նաև Մեղրիի չգործող երկաթուղային կայարանը Արաքսաշեն համայնքի վերջում, փակ, լքված ու կիսավեր։ Կայարանի նախկին փոխտնօրեն Արմեն Դավթյանը շրջում է մետաղի ջարդոնի վերածված վագոնների կողքով ու հիշում է, թե ինչ կարևոր հանգույց էր այն նախկինում։ Խորհրդային Միության հետ Պարսկաստանի, Իրանի հետ կապը երկաթգծով անցնում էր մեր այս հատվածով։ Մինջևան, Մեղրի, Ջուլֆայով նոր անցնում էր դեպի Իրան։ Հիմնական ուրեմն բեռնատարները Իրան, հիմնական դեպի Հայաստան հոսքը, Հայաստանից դեպի Խորհրդային Միության մյուս բոլոր տարածքները անցնում էր այս հատվածով։ Դեպի Երևան, դեպի Բաքու ու դեպի դальше կագավան։ Արմեն Դավթյանն նբուրնումով է մոտենում ապաշրջափակման շուրջ ժողովրդի խոսակցություններին ու մտահոգություններին, բայց մեր օրերում այն համարում է աբսուրդ։ Հասկանում եմ ինչ որտեղ նաև նրանց մտավախությունները, եթե այդ խոսակցությունները լիներ, ասենք 93, 94, 95, 96 թվականներին, կասեմ այո, ճիշտ են ասում, որովհետև ցանկացած պահին ամեն ինչ էլ հնարավոր է, բայց 2025 թվականին մտավախություններ ունենալ տրանսպորտի ապաշրջափակման հետ կապված, որ հնարավոր է նման բաներ լինել, մի քիչ արդեն ես դա համարում եմ աբսուրդային։ Աբսուրդային են թե տեղին սյունեցիների վախերն ու անհանգստությունները, ցույց կտա ժամանակը, փաստ է սակայն, որ խիստ ռազմականացված 1000 կիլոմետր երկարությամբ սահմանը շարունակում է փակ մնալ շուրջ 35 տարի։ Պաշտոնյաներն ու լրագրողները հեռանում են հարավային այս բնակավայրերից, անհանգստությունն ու վախը մթնշաղի հետ կրկին իջնում են սահմանային խնածախի վրա։ Հայ-ադրբեջանական շփման գծում այսօր շփվում են միայն դրոշները։